Արցախի պետական սահմանը հսկող զինվորներին ամանորին ընդառաջ նոր հաղորդանքներ ու նովերներ հանձնելու մտահղացումը մեծ բարերար Լևոն Հայրապետյանինն է։ Նախաձեռնությունն իրականացրել են Աթավան քլես ընկերության աշխատակիցները, ուշադրության կենտրոնում հյուսիսարևելյան սահմանագծի միջազգային դիրքերում կանգնած հայրենիքի պաշտպաններն են։ Это инициатива Левона Репетяна. Он захотел поздравить наших защитников. Այս նախաձեռնությունը Լևոն Հայրապետյանին է ցանկանում է շնորհավորել մեր հայրենիքի պաշտպաններին գալիք նոր տարվա կապակցությամբ։ Մենք էլ բնականաբար բարերարի մտահղացումը կյանքի կոչեցինք։ Կարծում եմ, սա բարի ավանդույթի կվերածվի, որոշել ենք առաջնագիծ այցելել բոլոր տոնորերին։ Պատրաստ ենք օգտակար լինել տարբեր հարցերում, անհրաժեշտության դեպքում նաև կմնանք դիրքերում մեր զինվորների հետ ուսուսի, այնքան ժամանակ, որքան դրա կարիքը զգացվի։ Եվ այսպես դիրքից դիրք շնորհավորանքներով ու նվերներով զինծառայողները տեղյակ են մեծ բարերարի հարինանվեր աշխատանքների մասին։ Հիշողություններն էլ կամրապնդվեն ամանորի նախաշեմին Լևոն Հայրապետյանի այս անակնկալով։ Ես լսել եմ Լևոն Հայրապետյանի մասին, նա կազմակերպած մեծ հարսանիքը, և շնորհակալություն ենք հայտնում մեր բոլորի կողմից նրան, որպեսզի մեզ նույնպես հիշել է։ Մենք զգում ենք, որ մեր կողքին շատ-շատ մարդիկ կան, և նմանատիպ բաները ավելի ոգեշնչում են մեզ։ Ավելի լավ են դրանից զգում զինվորները իրանց, ածելի է լինում։ Նվերները պահանջված են պիտանի առօրյա օգտագործման համար։ Գենայի պարագաններ, գուլպա, քաղցրավենիք ու մրգեղ են։ Զինվորներն են նշում, այստեղ ոչ թե նվերների պարկի ծանրությունն է կարևոր, այլ այն ուշադրությունը, որը զգում է պարբերաբար ու տարբեր առիթներով։ Լևոն Հայրապետյանն այն մարդ է, որ մենք բոլորս էլ գիտենք, որ միշտ էլ եղել ու մնում է մեր արցախցիների, մեր ժողովրդի կողքին։ Բոլորս էլ ոգևորվեցինք, քանի որ մեր այսպիսի լարված իրավիճակում մանավանդ զինվորը միշտ էլ սպասում է, երբ որ մի փոքրիկ, մի թեկուզ և այդքան էլ մեծ չափ չունեցող նվերներով ներկայանում են իրենց և շնորհավորում են հենց սահմանին կանգնած պահին։ Հյուսիսարևելյան սահմանագոտին պատահական չի ընտրվել նախատոնական ակցիայի կազմակերպիչների կողմից։ Առաջնագծի այս հատվածը վերջին օրերին լարված էր։ Աթավան քլես ընկերության աշխատակիցները այցելել են դիրքեր ոչ միայն տոնական տրամադրություն հաղորդելու, այլև քաջալերելու զինվորներին։ Վստահեցնում են, մեր օրյա պաշտպանների կողքին են լինելու անհրաժեշտության դեպքում։ Լևոն Գուգենիչը ուզում է շնորհավորի մեր զինվորին, մեր հայ զինվորին, մենք էլ մեր կողմից ուզում ենք ոգեկոչենք, որ մենք իրանց կողքին ենք և ցանկացած պահի ստեղ ենք, և ինչով կարանք օգնենք։ Թող իմանան, որ մեր զինվորները, որ իրենց թիկունքում կանգնած մի հզոր ժողովուրդ, որը որ սկսել են հենց այս հրամատից, մենք պարտավոր ենք և պարտական ենք պահպանել մեր դիրքերը, որտեղ մեր սահմանը սկսում այստեղից։ Մենք ուրիշի հողերի վրա աշխատենք, մենք պահում ենք մեր հայրենիքը։ Թող այս գալիք նոր տարին խաղաղության տարի լինի, թող մեր զինվորները, մեր սպաները առողջ լինեն, մեր սահմանները ամուր պահեն։ Բարերար Լևոն Հայրապետյանի մտահղացումը կյանքի կոչած Աթավան քլես ընկերության աշխատակիցները վստահեցնում են, նմանատիպ ակցիաներով հաճախ են հանդես գալու և աջակցելու են հրամանատարությանը առաջացած խնդիրների լուսման առումով։ Բացում են փակագծերը, բարեգործությունը պարզապես հոգու պարտք է։ Գենադի Երեմյան, Բենիկ Ղարախանյան, օր։